Դու, Վարդեն ջան, որպես շատ Եվրոպա գնացած մարդ, գիտես ինչ է պատկերված եվրոների վրա։ Ե տառը չի, թառս Չէ, միշտ չէ, պատկերը ինչ է։ Օրինակ մեր մոտ գրողներ են։ Վայրեր են ռեալ։ Եվրոների վրա կամուրջներ են։ Ըստ քեզ ինչ են խորհրդանշում այդ կամուրջները ու որտեղ են այդ կամուրջները։ Սահմանային կամուրջներ են, ասենց որ մտածեցի։ Այսինքն մի երկրից մի երկիր ու որ եվրոն ոնց որ ամբողջ Եվրոպայում լինի։ Հա, այսինքն որպես միացնող Եվրամիությունը, Հա, Եվրամիությունն ու այդ կամուրջը միացնել։ Իսկ թե որտեղ են այս կամուրջները, ամենահետաքրքիրը էդ է։ Եվրոպայում չեն այս կամուրջները։ 6 թղթադրամ կա եվրոյի, իսկ Եվրամիության մեջ մտնող երկրների թիվը ավելի շատ է, ավելի մեծ է։ Ու որպեսզի ոչ մեկ չնեղանա, որ այդ կամուրջները մի երկրինը լինի, մի երկրին չլինի, հորինված կամուրջներ են նկարած։ Այդ կամուրջները ոչ միտեղ չկան։ Հոլանդացիք, չգիտես ինչու։ Հոլանդացիները։ Հա, հոլանդացիները բռնում են եւ իրենց Սպեյկենիսե քաղաքում դրել եւ կառուցել են այդ բոլոր կամուրջները մի քաղաքում, որոնք որ պատկերված են եվրոների վրա։ Ու հիմա այդ մի քաղաք գնալով դու կարաս տեսնես Եվրոպայի վրա պատկերված բոլոր կամուրջները։ Շատ լավ իդեա է։ Այո։ Տուրիստ անելու տեղ է, էլի, լրիվ։ Հա։ Հա։